Այդ մարդկանց իրանց տնտեսական ու քաղաքական շահերն է դարձրում։ Այստեղ ասում, հա, ուժերին չեն դատապարտում։ Այսօր դու ուժեղ չես։ Այսօր դու ցույց ես տալիս, որ երկիրել չես։ Սեք այդ ինչ իշխանություն ես պահում, որ ինչի՞ տա պետք այդ իշխանությունը, եթե դու ծաղրվում ես ամբողջ աշխարհի կողմից։ Արտաքին գործերի նախարարն ու ասված ցեղասպանում է, դու ասում ես ես բան չկա։ Չեղավ էդի։ Եղավ, չէ՞։ Գոնե խոսվի այդ մեկ երեք նոր էլ միջազգային ազգաներով խոսացի։ Գոնե կափայ մեկ, հա, էդ էլ չկա։ Ո՞ւմն եք ուզում դուխաթափենեք։ Իմ ժողովրդին չի լինի էդի։ Այս ժողովրդը դուխատապ լնող չի։